փաստաբանները, նաև մյուս մարզերի եւ Երևան քաղաքից, ովքեր որ գործ են ունենալու Շիրակի մարզի դատարանում, արդեն հանգիստ կարող են գալ այստեղ որպես իրանց այսպես գրասենյակ եւ օգտվել գրասենյակի ռեսուրսներից։ Տարածքի դիմաց անվճար փաստաբանական խորհրդատվություն։ Հայաստանի Հանրապետության փաստաբանների պալատը Գյումրիում բացել է Շիրակի մարզային համակարգողի գրասենյակը։ Այստեղ իրենց աշխատանքային սեղանները հանրային պաշտպաններից բացի կունենան նաև այն փաստաբանները, որոնք չունեն գրասենյակներ։ Զուգահեռը փոխադարձ պայմանավորվածությամբ նրանք ամիսը մեկ անգամ անվճար իրավաբանական օգնություն են տրամադրելու մարզի բնակիչներին։ Փաստաբանը, որ ունի լավ գրասենյակային պայմաններ, չի կարող այնքան շատ կենտրոնանալ իր աշխատանքի վրա։ Իսկ եթե ունի գրասենյակային պայմաններ եւ որոշ կենցաղային հարցեր գրասենյակի հետ կապված լուծվածը, բնականաբար ավելի լավ կենտրոնանա։ Այս գրասենյակի բացման փաստաբանների պալատը Շիրակը եւս ընդգրկեց մարզային համակարգման ինստիտուտի մեջ։ Մնում է տեղի փաստաբանները կարողանան իրենցից մեկին ընտրել եւ ներկայացնել որպես մարզային համակարգող։ Մարզային համակարգողը անվճար հիմունքներով է ճակերտներով աշխատում փաստաբանների համար, նա ծառայում է բոլոր փաստաբաններին։ Մարզային համակարգողի գրասենյակում նաև կկազմակերպվեն դասընթացներ փաստաբանների համար։ Այս հարցում իր անմիջական մասնակցությունը կունենա փաստաբանական դպրոցը։ Այստեղ հնարավոր կլինի նաև անցկացնել վերապատրաստման դասընթացները եւ ապահովել վերջիններիս շահառնական կրթությունը։ Քանզի բոլորը դել տեղ եկեք, որ տրանսպորտային դժվարությունների պատճառով շատ անգամ ենթադրենք մարզերի փաստաբանները դժվարություններ են կրում եւ չեն կարողանում մասնակցել այդ դասընթացներին։ Հայաստանի Հանրապետության փաստաբանների պալատը նաև հետամուտ է լինելու այսպես կոչված միջնորդ փաստաբաններից դաշտը մաքրելու խնդրին։ Արդեն մեկ նախադեպային որոշում կա կայացված, աշխատանքից ազատվել է փոխադարձ համաձայնության եկած մեկ փաստաբան, մյուսների համար սա զգոնության կոչ է։ Փաստաբանների պալատը պայքար է հայտարարել ու պայքարելու է միջնորդ փաստաբանների դեմ։ Մեզ միջնորդ փաստաբաններ պետք չեն։ Մենք պետք է մեր փաստաբանական համակարգը այդ տիպի փաստաբաններից ազատենք։ Քաղաքացին լիարժեք չի վստահում արտարադատության համակարգին, փաստաբանների պալատի նախագահն ասում է, բոլորն այս հարցում մեղքի բաժին ունեն։ Պետք է այդ վստահությունը վաստակել աշխատանքով, խոսքերը ոչինչ են այս պարագայում։ Առաջինը մեզ են քննադատում։ Մենք չենք ասում, այ դատավորը վատն է, դատախազը վատը մենք ենք։ Սկսում ենք մեզանից։ Եվ այս տեսակից կարծում եմ, եթե յուրաքանչյուր համակարգ իրեն այդպես ինքնակնդատաբար մոտենա, մենք ունենանք լրիվ այլ արդարադատության համակարգ։ Փաստաբանները նաև մեր երկրում լուրջ պաշտպանության կարիք ունեն, շատացել են նրանց վրա ճնշումների եւ հարձակումների դեպքերը։ Խնդիրն այն է, որ Հայաստանում փաստաբանը նույնացվում է վստահորդի հետ։ Բոլորովին վերջերս փաստաբանների պալատը քննության է առել մի դեպք, երբ փաստաբանի վրա բենզին են լցրել նրան այրելու համար։ Արմենու Հիմինասյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։